Անախարից եւ վերային գյուղատնտեսի ճանաչման մասին խոսքը։ Ասենք դա տեսնել մարդը պետք է որ ասում։ Ոքի օլիգարխներ են դրանք։ Տեսեք, ես չի, քանի որ դամ դերս վերում են, չի կարող ասեմ օլիգարխներ են թե ոչ օլիգարխներ են, բայց որտեղ հետեւալն է, այսինքն եղել է ենթադրենք Բանջարաբուստան կամ Դաշտ եւ հիմա միամյա խոտաբույս դա։ Եվ հիմա այդտեղ հիմնվել է, ասենք, բազմամյա այգի եւ համապատասխան փոփոխությունները չեն արվել, ասենք հողի հարկի վրա դա չի ազդել։ Դեռ փաստաթղթերում դրանք դեռ շարունակում են նշված մնալ, որպես ասենք։ Ովքեր են դրանք շարքային գյուղացներ կարող են։ Կարող են լինել շարքային գյուղացներ, կարող են լինել ավելի մեծ հողատարածքներ, լավ, բայց խնդիրը նանում է, որ պետք է հստակ հասկանանք, թե ովքեր են դա եղել։ Այսինքն դա ազդում է հողի հարկի վրա, իհարկե։ Եվ մեծ ծավալը այդ վերային գյուղատնտեսությունը կազմում։ Դե քանի որ ինքը դեռ ստվերում է, չեմ կարող գնահատել, բայց դու շատ դիտնել ուսումնասիրել եմ ասում։ Պարզ է, այսինքն գնում ենք ենթադրենք, Եղվարդ գնում ես, այնտեղ նշված կարող է լինել, որ դա ծորենի արտ է, բայց այնտեղ հիմա կան հայտեք լավագույն այգի է։ Դա իհարկե համակները պետք է անեմ, որովհետև տեղական հարկերի վրա իրազդում եւ համակներից պետք է գա այդ ազդակը։ Մյուս կողմից էլ մենք խոսում ենք նաեւ մեր հողերի մոնիտորինգի մասին, ունենանք ամբողջական պատկեր, տեսնենք, կապենք դա նաեւ կադաստրի, հիմնական կադաստրի հետ, հասկանանք որ տարածքում ինչ մշակաբույսեր ունենք։ Հարցերը ինչ որ հնարավորական ապահովել են դուրս գնացքը։ Դե վարչապետի ելույթը արդեն ազդակ է։ Աննախարար եւ նախագահ իշխանությունները երբ որ Սևանից նորից հավելել ջրարի նախագիծը քննարկում են, ազգային ժողովում ընդդիմադիրները, որոնք այսօր իշխանությանը քննադատում էին, սակայն այսօր 170 միլիոնից ավել է բաց թողնվում, այլ տարբերակ չկար, որ տտանի շարունակ ծուկնապտաների ապօրինի հետ ջրի օգտագործման ու ապօրինի ողոցման մասին էր։ Ծուկնապտաների հետ կապված հարցը շատ կարևոր հարց է, իհարկե, այստեղ որոշ գնահատականը միջև 800 միլիոն մետրի մասին է խոսքը դնում։ Այսօր առավոտյան փոխ վարչապետ Վահան Ավինյանի մոտել է քննարկում եղել եւ այստեղ հանձնարարական է ձևավորվել, տեսնենք, որ այդ ջուրը չխորի, որովհետեւ ջուրը օգտագործում է, մի մասը թափվում է գետը, Արաքս գետը գնում է ոչ շատ բարեկամ երկրներ։ Այո, Նախճեվան, վերջերս պաշտպանեցով է դա։ Որպեսի մեխանիզմներ մշակենք այդ ջուրը, եթե վերադարձնենք գյուղատնտեսությունը, դա էապես կնվազեցնի ճնշումը ջրի այլ աղբյուրների վրա։ Եվ իհարկե մյուս խնդիրներ դա արդեն ջրօգտագործման իրավունքից ավել օգտագործումն է։ Ձերը շատ երկար տարիների աշխատանք է, հա, ավելի կարճ սեզոնում։ Դե ասեմ, սենց մինչև այս բանը գյուղատնտեսական սեզոնից իհարկե ավելի երկար ժամանակ է, բայց լցել է։ Եվ հարցից առաջ չպատասխանեցիք, ինչպես է գնահատում, եւ ներկայիս իշխանությունները լինելով նախկինում ընդդիմություն քննադատում են 170 միլիոն, հիմա ավելի ավելի չէ, որովհետև անցյալ տարի 100 միլիոն է բաշխվել, այս տարի խոսում ենք մինչև 40 միլիոն, այսինքն ավել չի։ 170-ից ավել չի։ Չէ, անժամանակ ավել, անցյալ տարի ավել է բաշխվել 100 միլիոն քառակուսի մետր, հիմա խոսում ենք մինչև 40։ Դա նախարար, նախապահպանության նախարարն ասում էր 25%-ն հա ջրային պաշարների մեր պահանջարկը, բայց փաստորեն պատմում են 25%-ը ինչ է դառնում։ Այսինքն գնանում է մինչև 7-ից 8 միլիոն քառակուսի մետր, ամբարվում է 2 միլիարդի կարգի, այդքան օգտագործում մնացածը, ելեմ ասում, լցվում է գետը, գցում ենք ձորը եւ այստեղ։ Ես էլ իմ ելույթի մեջ չեցի, որ ջրամբարաշինությունը մեր համար առաջնային խիստ կարևոր նպատակ, որպեսզի կարողանանք ջուրը ամբարենք եւ չօգտագործենք։ Ջրի բանջարկը գնալով միշտ մեծանում է, առաջարկը նվազում է, նաեւ դա հասկանալով մենք կարողանում ենք ծառայություն ենք կատարել բրուկման համակարգի ներդրումնությամբ, քննարկում ենք տնտեսագիտական սուբսիդավորումից կապիտալի սուբսիդավորման հնարավորության դիտարկումը։ Նա բայց ներողություն, բայց սա կատինային բուրոկրատիան ծավալներ էլի մեծանում է։ Ուղղակի պետք է մենք իրենք մեր փակավորություն կանցնենք, նայած նպատակի սուբսիդավորման։